Դեկտեմբերի 14-ին դերասան երգիչներ Արփի Գաբրիելյանն ու Միհրան Ծառուկյանը համուսնացան։ Զույգը ինչպես շատ անսպասելի նշանադրվեց, նույնքան անսպասելի տեղի ունեցավ նրանց հարսանիքը։ Նրանք հարսանիքի մասին նախապես լրատվականներին չէին տեղեկացրել ու հարսանիքի օրը անակնկալել բոլորի համար։ Էջ միասնի շողակատ եկեղեցում պսակադրվելուց ու ընկերների հետ խնջույքից հետո անմիջապես զույգը մեկնել էր Մեղրամից։ Նրանք Մեղրամից անցկացնում են Մալդիվներում, որտեղ էլ հրապարակումներ են անում։ Հենց այդտեղ զույգը նշել է Սուրբ Ծնունդը։